Ֆորտունայի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես սահմանին իրավիճակը լարված է, հայկական կողմը ունի 1 զոհ, վիրավորվել է 2 երեխա։ Նախագահ Սերժ Սարգսյանը ԱՄՆ-ից Հայաստան վերադառնալու ճանապարհին է։ Նախ իրավիճակի լարման մեկնարկի մասին հաջորդիվ կներկայացնենք զարգացումները։ Գիշերը Ղարաբաղի ադրբեջանական ուժերի շփման գծի ամբողջ երկայնքով ադրբեջանի զինված ուժերը սկսել են հարձակողական գործողություններ, կիրառելով տանկեր, հրետանի և օդուժ։ Հակառակորդը փորձել է ներխուժել Արցախի սահմանային պաշտպանության խորքը և գրավել մարտավարական դիրքեր։ Բացի առաջնագծում ընթացող մարտերից, հակառակորդը հրետանային հարվածներ է հասցրել խաղաբնակավայրերի և որոշ զորամասերի մշտական տեղակայման վայրերին։ Առավոտյան 8:30-ի սահմանում Մարտուն ու պաշտպանության ուղղությամբ MM21 կայանքից իրականացված հրթիրակոծության հետևանքով սպանվել է 12-ամյա Վաղիկ Թաթուլի Գրիգորյանը, եւս 2 երեխա վիրավորվել են։ Այս պահի դրությամբ Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ամբողջ երկարությամբ տեղի են ունենում դժբախումներ։ Արցախի պաշտպանական բանակի ստորաբաժանումների ակտիվ գործողությունների արդյունքում շփման գծի ամբողջ երկայնքով հակառակորդը հետ է շպրտվել, տալով բազմաթիվ զոհեր։ Ի թիվս մարդկային ու այլ կորուստների արցախյան կողմը հակամարտ զորքերի շփման գոտու հյուսիսային հատվածում խոցել է հայկական դիրքերի ուղղությամբ գրոհող թշնամական 1 ուղղաթիռ։ Ըստ Հայաստանի պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովանեսյանի, մեր ստորաբաժանումները իրականացնելով հստակ պաշտպանական մարտեր են հարցակման հակառակորդին պատճառելով զգալի կորուստներ։ Արծուն Հովանեսյանի խոսքով հակառակորդի առաջնահերթ պլանները ձախողվել են։ Այդ մասին վկայում է փաստը, որ ադրբեջանական ոչ մի կայքում որևէ հաղորդում չկա մարտական այս լայնածավալ գործողությունների մասին։ Հակառակորդը երկու ելք ունի՝ կամ փոխել իրադրությունը, կամ մտածել սեփական հանրությանը մարտական և նյութական կորուստների մասին զեկուցելու եղանակների մասին։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը խստորեն դատապարտում է ռազմական գործողությունները սկսելու վերաբերյալ ադրբեջանական իշխանությունների աննախադեպ ագրեսիվ և անպատասխանատու որոշումը և պաշտոնապես հայտարարում է, որ դրանց շարունակումը կարող է հանգեցնել ադրբեջանական կողմի համար անկախատեսելի հետևանքների։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը միջազգային հանրության և հատկապես ԵՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահաների ուշադրությանն է հրավիրում ստեղծված իրավիճակի վրա և ակնկալում է անհապաղ հասցեական միջամտություն իրավիճակը վերահսկողության տակ պահելու և լայնածավալ ռազմական գործողություն ներից խուսափելու համար։ Վաչամատինյան, մոլորակ։ Նախագահ Սերժ Սարգսյանը այսօր երեկոյան ազգային անվտանգության խորհրդի նիստը հրավիրել օրակարգում Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում ադրբեջանի կողմից ձեռնարկված նախահարցակ գործողություններն են ու դրանց հետ կապված հարցեր։ Նշենք, որ Միացյալ Նահանգներից Հայաստան վերադառնալու ճանապարհին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին անմիջապես զեկուցվել է Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի միջև շփման գծում իրավիճակի լարման մասին։ Նախագահի մամուլի քարտուղարի խոսքով մոտակա ժամերին Հանրապետության նախագահի ինքնաթիռը վայրեջ է կատարելու։ Երևանում նշենք նաև, որ այսօր խորհրդակցություն է անցկացրել վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը խստորեն դատապարտում է նախորդ գիշեր ադրբեջանի զինված ուժերի կողմից սանձահարցակ ռազմական գործողությունները Լեռնային Ղարաբաղի հետ շփման գծի ողջ երկայնքով և Հայաստանի հետ սահմանին հարձակումների թիրախ դարձնելով նաև քաղաքացիական օբյեկտներ ու բնակավայրեր։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ մասնավորապես ասված է. Բաքվի կողմից բանակցային գործընթացի խաթարման ուղված շարունակական քայլերը, իսկ վերջերս Միսկի խմբի համանախագահների հետ հանդիպումից հրաժարումը ադրբեջանի նախաձեռնած նոր թափով ռազմական գործողությունները շանտաժի լեզվով խոսելու հերթական ապարդյուն փորձերն են։ Բաքուն կոպտորեն ոտնահարում է միջազգային հանրության բազմաթիվ կոչերը հիմնահարցը բանակցային ճանապարհով լուծելու վերաբերյալ։ Միայն վերջին օրերին նման նոր հայտարարություններով հանդեսյական ՀՀԿ Միսկին խմբի համանախագահությունը, ՀՀԿ Գերմանական նախագահությունը, ԱՄՆ փոխնախագահը պետք քարտուղարը։ Ահա թե ինչպես է Ադրբեջանը պատասխանում նման հորդորներին։ Մենք բազմից ենք հրավիրել միջազգային հանրության ուշադրությունը, կոչ արել սանձել Բաքվի ռազմական նկարտումները աչքի առաջ ունենալով իրավիճակի հենց այնպիսի զարգացումը, որն այսօր իրականացվում է Ադրբեջանի կողմից։ Իրավիճակի սրման Ադրբեջանի այս հերթական քայլը, հաշվի առնելով դրա լայնածավալ բնույթը, օգտագործված զինատեսակները, թիրախների ընտրությունը, խոսում է այն մասին, որ Բաքուն գնում է իրավիճակի հետևողական լարման ճանապարհով, ինչը հրամայական է դարձնում Ադրբեջանին կարգի հրավիրելու նպատակով միջազգային հանրության գործնական քայլերի իրականացումը։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Լեռնային Ղարաբաղի ու Ադրբեջանի զինված ուժերի շփման գծում ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ադրբեջանական կողմը հարձակողական գործողություններ է ձեռնարկել հարավարևելյան ու հյուսիսարևելյան ուղություններով։ Ընդ որում զենքի այլ տեսակների հետ օգտագործվել են նաև հրետանի, զրահատեխնիկա ու օդային ուժեր, զոհվել է 12-ամյա մի երեխա, երկուսը վիրավորվել են։ Լեռնային Ղարաբաղի հակաօդային պաշտպանությունը ոչնչացրել է հակառակորդի 2 ուղաթիռ։
Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը խորապես անհանգստացած է Լեռնային Ղարաբաղում շփման գծում ռազմական գործողությունների վերսկսման տեղեկություններով, այդ մասին հայտնել է նրա մամուլի քարտուղարը, հայտնում է ՌԻԱ Նովոստին։ Նախագահ Պուտինը կոչ է անում անհապաղ դադարեցնել կրակը և զսպվածություն դրսևորել, ասել են նա։ Եվս մեկ տեղեկություն, Արցախում ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ադրբեջանական կողմի հարձակվողական գործողությունների ընթացքում վիրավորվել է սահմանամերձ Մատաղիսի գյուղապետ Զավեն Ավանեսյանը։ Նրան տեղափոխել են Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոն, այս մասին լրատվամիջոցները տեղեկանում են հանրապետական բժշկական կենտրոնից։ Զավեն Ավանեսյանին այս պահին վիրահատում են, հիվանդանոցից չմանրամասնեցին, թե նա ինչ վիճակում է գտնվում, գրված է հաղորդագրության մեջ։ Հիմա վիրավորված երեխաների առողջական վիճակի մասին Մարտունու պաշտպանական ուղղությամբ այսօր ապրիլի 2-ին MM21 կայանքից իրականացված հրթիռակոծության հետևանքով վիրավորված 15-ամյա Գևորգ Գրիգորյանի և 16-ամյա Վարդան Հանդրեասյանի կյանքին վտանգ չի սպառնում, այս մասին լրատվամիջոցները տեղեկանում են Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնից։ Երեխաները գտնվում են հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունքում, նրանց վիճակը կայուն ծանր է։ Այլ թեմայից տեղեկացնենք, որ ադրբեջանական մամուլը գերեզմանի պես լուռ էր, սա էլ հենց միջազգային լրատվամիջոցների գլխագիրն է ողջ օրվա ընթացքում, որոնք անդրադառնալով ստեղծված իրավիճակին հղում էին կատարում հայկական պաշտոնական տեղեկատվությանը։ Ադրբեջանական մամուլը կենդանության նշաններ ցույց տվեց ավելի ուշ, քան տրամաբանական էր։ Միջազգային լրատվամիջոցները առավոտից անդրադառնում են Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում աննախադեպ լարվածությանը, Ղարաբաղում մարտեր են գրում ռուսական news.ru-ն, հողմանելով հայկական պաշտոնական աղբյուրներին, հայտնում է, որ Ադրբեջանը սահմանի ողջ երկայնքով հարձակման է դիմել։ Lenta.ru-ն գրում է ադրբեջանական կողմից բազմաթիվ զոհերի և տեխնիկական կորուստների մասին, նշում, որ խոցվել է ադրբեջանական ուղաթիռ։ Interfax-ն ու Vest-ին տեղեկացնում են հայկական կողմի հակահարձակ գործողությունների մասին։ American BBC-ն նույնպես տեղեկությունները հաղորդում միայն հայկական պաշտոնական աղբյուրներին հղում կատարելով, ընդգծում է ադրբեջանական կողմի բացարձակ լռությունը սահմանային լարվածության մասին։ BBC-ի ռուսական ծառայությունը և Ռասիա ԹԴ-ն էլ գրում են երկու կողմերում զոհերի մասին և հիշեցնում կոնֆլիկտի նախապատմությունը։ Ադրբեջանում պաշտպանության նախարարությունը տարածում է ապատեղեկատվություն, երկար ժամանակ լռելուց հետո պետական լրատվամիջոցներով հաղորդում է, որ հրադադարի ռեժիմը խախտել է հայկական կողմը, կիրառելով հրետանի Ադրբեջանը միայն պաշտպանվում է։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը լռում է իր զինծառայողների կորուստների մասին, հերքում է նաև երկու ռազմական ուղաթիռի և տանկերի ոչնչացումը, սակայն տերտերի շրջանում արված այս կադրերը այլ բան են ասում։ Արցախի հետ համանային Ադրբեջանի շրջաններում, հատկապես Տերտերի շրջանում, Խուճապե Տերտերի Գափանլի գյուղում արված կադրերում երևում են հենց ռազմական շտապօգնության մեքենաներ։ Դրանցից մեկն արագ հեռանում է հայկական բնակավայրերի հրետակոծությունից և խաղաղ բնակչության շրջանում։ Զոհերից հետո ադրբեջանական լրատվամիջոցները հայտնում են սեփական կորուստների մասին։ Համացանցում ժամանակ առ ժամանակ հայտնվում են ադրբեջանի պաշտոնական քարոշցությանը հակասող տեսանյութեր և լուրեր։ Ադրբեջանի լրատվական խորհուրդը հայտարարություն է տարածել, որում արգելել է ադրբեջանի քաղաքացիներին և լրատվամիջոցներին սահմանին իրավիճակի վերաբերյալ տեղեկություններ և տեսանյութեր հրապարակել։ Ավելին, ադրբեջանը փակել է պետական սահմանը և արգելել է սեփական քաղաքացիների ելքը։ Անիհարությունյան, Մոլորակ։ Այսքան այս ժամի համար, շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։